Sankt Petersburgum gտնվող սրճարաններից մեկում պայթյուն է որոտացել, տուժել է 31 մարդ, հայտնում է 10 վկայակոչելով արտակարգ իրավիճակների ծառայություններին։ Ավելի ուշ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունը պարզաբանել է, որ ևս 1 մարդ զոհվել է, եւ դա ռազմական թղթակից Վլադլեն Տատարսկին է։ Համաձայն տեղեկությունների ինքնաշեն պայթուցիկ սարքը թաքցված է եղել արձանի մեջ, որի միջոցառման մասնակիցներից մեկը նվիրել է Տատարսկուն։ Սանկտ Պետերբուրգի սրճարանում պայթյուն իրականացնելու մեջ կասկածվող Դարիա Տրիեպվան ձերբակալվել է։ Լոս Անջելեսում անհայտանձը կրակ է բացել մթերային խանութներից մեկի մոտ, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 3-ը ծանր վիրավորվել։ Այս մասին հայտնում է NBC հեռուստաալիքը։ Լոս Անջելեսի ոստիկանական բաժանմունքի ներկայացուցչի խոսքով հրաձգությունը տեղի է ունեցել ապրիլի 2-ին, տեղական ժամանակով 15:45-ին։ 45-ամյա տղամարդը տեղում մահացել է, 3 վիրավորները հոսպիտալացվել են և գտնվում են ծանր կամ ծայրահեղ ծանր վիճակում։ Ոստիկանության աշխատակիցը հայտնել է, որ կասկածյալը բերման է ենթարկվել, միջադեպի պատճառներն անհայտ են։ Ֆինլանդիայում ապրիլի 2-ին տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների արդյունքներով պահպանողական ազգային կոալիցիոն կուսակցությունը Պետերի Օրպոյի գլխավորությամբ առաջ է անցել գործող վարչապետ Սաննա Մարինի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունից։ Հաղորդվում է, որ Պետերի Օրպոյի կուսակցությունը ստացել է ձայների 20.8%-ը, չնչին տարբերությամբ առաջ անցնելով նաև Ռեի Կապուրայի գլխավորած իրական ֆիններ աջ կուսակցությունից, որը ստացել է ձայների 20.1%-ը։ Սաննա Մարինի կուսակցությունը ստացել է ձայների 19.9%-ը։ Ֆինլանդիայի վարչապետ Սաննա Մարինն ընդունել է ընտրություններում իր պարտությունը և շնորհավորել իր մրցակիցներին։ Ռիգապուրան նույնպես շնորհավորել է ազգային կոալիցիոն կուսակցությանը հաղթանակի կապակցությամբ, նաև արձանագրել, որ այս ընտրությունների արդյունքները լավագույնն էին իրական ֆինների ողջ պատմության ընթացքում։ 37-ամյա Սաննա Մարինը աշխարհի ամենաերիտասարդ առաջնորդն էր, երբ 2019 թվականին 34 տարեկանում դարձավ Ֆինլանդիայի վարչապետ։ Նա գլխավորում էր կոալիցիա կազմված 5 կուսակցություններից, որոնց բոլորի առաջնորդները կանայք էին։ Բուլղարիայում ևս ընտրություններ են։ Տեղեկությունների համաձայն ռեֆորմիստական կոալիցիան նախկին վարչապետ Կիրիլ Պետկովի գլխավորությամբ հավանաբար կհաղթի խորհրդարանական ընտրություններում։ Exit poll-երի արդյունքները ցույց են տվել, որ կուսակցությունը զբաղեցրել է առաջին տեղը կայացած քվեարկության ժամանակ։ Հարցումը ցույց է տվել, որ շարունակում ենք փոփոխությունները, և աջ դեմոկրատական Բուլղարիա կուսակցությունների կոալիցիան հավաքել է 25.6%, առաջ անցնելով նախկին վարչապետ Բոյկո Բորիսովի աջ կենտրոնամետ Գերբ կուսակցությունից։ Առաջին արդյունքները սպասվում են 2 շաբթի, բայց մինչև վերջնական պաշտոնական արդյունքների հայտարարումը կարող է մի քանի օր անցնել։ Եթե դրանք հաստատեն exit poll-երի արդյունքները, Պետկովի կոալիցիան կստանա կառավարություն ձևավորելու մանդատ։ Սակայն, ինչպես երևում է, նրա խնդիրը հեշտ չէ՝ դաշնակիցներ գտնել կառավարող կոալիցիա կազմավորելու համար պարակտված խորհրդարանում։ Ինչպես կանխատեսել էին քաղաքական վերլուծաբանները, արդյունքները, որոնք այնքան էլ չեն տարբերվում նախորդ 4 ընտրություններից, կարող են հանգեցնել կենսունակ կոալիցիայի ստեղծման, չնայած չի բացառվում նաև ևս 1 ընտրության անցկացման հնարավորությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը լրատվականներին ասել է, որ Անկարայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ջեֆ Ֆլեյքը այլևս չի կարողանա այցելել թուրք պաշտոնյաներին։ Մայիսի 14-ի ընտրություններում միասնական ընդդիմության թեկնածու Քեմալ Քılıçdaroğlu-ի հետ հանդիպման պատճառով։ Հիշեցնենք, Թուրքիայում նախագահական և խորհրդարանական ընտրությունները նախանշված են մայիսի 14-ին։ Մարտի 30-ին Թուրքիայի Գերագույն Ընտրական Խորհուրդը ներկայացրել է նախագահի 4 թեկնածուների վերջնական ցուցակը։ Նույն օրը երեկոյան ընտրարշավը պաշտոնապես մեկնարկել էր։ Հիմնական մրցակիցներ են համարվում Էրդողանն ու Քılıçdaroğlu-ն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների առևտրի նախարարի համաշխարհային շուկաների հարցերով օգնական և երկրի արտաքին առևտրի ծառայության գլխավոր տնօրեն Արուն Վենկատարամանը ժամանել է Ադրբեջան։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Հաղորդվում է, որ տարածաշրջանային այցի շրջանակներում ամերիկացի պաշտոնյան այցելելու է նաև Հայաստան, Վրաստան և Թուրքիա։
Բաքու այցի ընթացքում Վենկատարամանը Ադրբեջանի էներգետիկայի նախարար Փարվիզ Շահբազովի հետ մասնակցելու է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ադրբեջան, Մաքուր և Կանաչ էներգիայի ֆորումին, հանդիպելու է ամերիկյան ընկերությունների ներկայացուցիչների հետ և ընդգծելու է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ադրբեջանի գործընկերության կարևորությունը տնտեսության և էներգետիկայի ոլորտում։ Մեքսիկական նարկոկարտելը, որը պատասխանատու է Ամերիկայի Միացյալ Նահանգների 4 քաղաքացիների առևանգման և նրանցից 2-ի սպանության համար, կարող է համարվել օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը մարտին կայացած լուսումների ժամանակ ասել է, որ գերատեսչությունը դիտարկում է Պարսից ծոցի կարտելը ճանաչել որպես օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն։ Նման կազմակերպության դասակարգումը հետաքրքրում է քաղաքական կառույցներին և քաղաքական գործիչներին, քանի որ այն կարող է նոր արտաքին պատժամիջոցների հնարավորություն ստեղծել և նյութական աջակցության համար վճար գանձել։ Արդարադատության նախարարության հայտարարության համաձայն, օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն համարվելուց հետո, յուրաքանչյուր ոք, ով գիտակցաբար նյութական աջակցություն է ցուցաբերում այդ կազմակերպությանը, կարող է մեղադրվել նյութական աջակցության համար, ինչը ենթադրում է տուգանքներ և ազատազրկում։ Այնուամենայնիվ, հանցավոր կազմակերպություն համարվելու համար պետք է համապատասխանել 3 չափանիշների։ Նախ կազմակերպությունը պետք է հիմնված լինի արտերկրում, երկրորդ՝ նրանք պետք է զբաղվեն ահաբեկչական գործունեությամբ, նրանց գործունեությունը պետք է սպառնա Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին կամ ազգային անվտանգությանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ավերիչ փոթորիկների և ուժգին տորնադոների պատճառով զոհվել է 26 մարդ։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ 8 նահանգներում մոլեգնող աղետի հետևանքով ավերվել են բնակելի շենքեր, ենթակառուցվածքային մի շարք օբյեկտներ, այդ թվում դպրոցներ, եկեղեցիներ և թատրոն։ Ավելի վաղ գործակալությունը հայտնել էր, որ զոհերի ամենամեծ թիվը գրանցվել է Արկանզասում, Ինդիանայում և Թենեսիում։ Սոնա Հապետնակյան, Բաց TV։